սահմանված է 5 միլիոն դրամ։ Թնդանոթից խփեք, ինչքան կուզեք, Vivaro։ Հեղափոխությունը ընդդեմ հայի լալկանության էր։ Ես էլի մի բանաստեղծություն, որ գրել եմ էլի բանի մասին այդ մեր որ ջոկատով բան էինք անում։ Մարտակերտում ենք 16 թվին, այնտեղ մի հատ տող կա։ Սենց է Տիգրանի քաղաքի լանջերից հորիզոնն է բացվում անսահման, դարեր անց մենք այստեղ ենք նորից, մենք կանգնած ենք հերվին հանդիման ու հաջորդ տողը։ Մեր սարերը, մեր բախտը, մեր լացը, մենք ճեղքել ենք, հաղթել ենք նրանց, հորիզոնը արդեն մեր դիմաց է, թիկունքում մեր արտերը կանաչ, սա է Հայաստանին պատկերացումը, մեր խնդիր էսա, մենք մեր լացը պետք է հաղթահարենք, մենք մեր խեղճությունը պետք է հաղթահարենք, այն բանը, այն կերպարը, որ հայ գաղթականը ցուպը ձեռքին աշխարհի աշխարհ, չկա աշխարհի աշխարհ, կա Հայաստան, կա Արցախ, կա Հայաստանի Հանրապետություն, կա Արցախի Հանրապետություն, կա Հայաստան միացյալ եւ Հայաստանի հպարտ քաղաքացի։ Եվ ես Առաքելի մեխակի հետ, բոլոր մեխակների հետ այդ կռիվը ունեմ, բոլոր մեխակների հետ այդ կռիվը ունեմ, որտեվ ես գիտեմ, ես էլ մեխակի նման մի տղա եմ, ծնված Իջևանի մի սովորական, ձեր ընտանիքների 90%-ի նման մի ընտանիքում, որին անդադ փորձել են ասել, որ վայ մեջ պտի ունենաս, վայ պետքա վիզը ծռես, բայց Աստծո օգնությամբ հավատալով Աստծուն, մենք պետք է հավատանք ինքներս մեզ։ Հիմա մենք բացի Աստծուն հավատալոց, մենք կարանք իրար հավատանք, որովհետև իրար ապացուցել ենք, որ ուժեղ ենք։ Իրար մենք ապացուցել ենք, որ ուժեղ ենք։ Եվ պետք է թոթափենք մեր խեղճությունը։ Այո, ոչինչ թողեք ճանապարհին սխալվենք։ Մեկին անտեղի կնեղացնենք, 1000 անգամ ներողություն կխնդրենք, եւ ես ուզում եմ 100,000 անգամ ներողություն խնդրեմ բոլոր այն մարդկանցից, ում իմ քաղաքական գործունեության ընթացքում իմ որևէ ելույթով, որևէ ակնարկով, որևէ խոսքով նեղացրել եմ, վիրավորել, չգիտեմ, որովհետև նույնիսկ ես խեղճության մասին, որ խոսում եմ, կարող է էլի մարդիկ կնեն, նեղվեն, ես ներողություն եմ խնդրում, բայց ես ձեր խեղճության դեմ կռիվ եմ տալու, ես խեղճության դեմ պատերազմ եմ տալու, ես վիզը ծուռ հայ քաղաքացի չեմ ուզում տեսնեմ, ես հատում եմ խեղճությունը, ես հատում եմ հայ ժողովրդի խեղճությունը, հայ ժողովուրդը պետք է խեղճ չլինի, բայց այստեղ կա ուրիշ բան, որ քաղաքական հայտնի շրջանակները հիմա մեխակին սարքել են դրոշ, թե իբր այ տեսեք, ինչա կատարվում է Հայաստանում։ Բա այ խելոքներ, մեխակը ձեր իշխանության վաղ ծնվել, մեծացել, տունը կորցրել ու չի ստացել։ Բա ինչի չեք լուծել միջև հիմա մեխակի հարցը։ Բա 50 անգամ հայտարարել եք աղետի գոտի հասկացությունը վերացնելու մասին, ինչի չեք վերացրել։ Բա մեխակը ինչի է այդ առողջական վիճակի։ Եվ մենք ինչ ենք արել, որ այսօրվա մեխակը այդ առողջական վիճակի չլինի։ Ես տվյալներ ունեմ մեր սերունդի առողջական վիճակի մասին։ Բայց ձեր իշխանության օրոք են այդ երեխեքը ծնվել մեծացել։ Եկեք նայենք, տենանք մեր միջև 20 տարվա բնակչության առողջական վիճակը, տեսնենք մեր բնակչության քանի տոկոսը ունի լրջագույն առողջական պրոբլեմներ, միջև 20 տարեկանների, դա է ձեր իշխանության գնահատականը, բայց մենք ինչ ենք արել, մենք ասել ենք միջև 18 տարեկանների ամբողջ բուրս սպասարկումը անվճար է, որպեսզի մեր այսօրվա մեխակները 5 տարի, 10 տարի հետո չասեն, մենք անաշխատունակ չենք, որովհետև մենք պետք է ապահովենք, որ մարդը աշխատի։ Աղետի գոտու մասին եք ասում։ 2018-19 թվականին մենք 4 միլիարդ դրամ ենք հատկացրել, որպեսզի աղետի գոտու այն բնակիչների նկատմամբ,
Այդ իմ հարցը սրա հետ է կապված։ Որոնց նկատմամբ պետության պարտավորությունը ֆիքսված է, այսինքն պետությունը գրել ստորագրել է, որ ժողովուրդ ջան, մենք ձեզ տուն ենք պարտք։ Եվ 91 թվից մինչև այսօր չի տվել վերջին 600-700 ընտանիքների տների հարցը լուծելու հարց ենք մենք լուծում։ Եվ 20 թվին 3 միլիարդ ենք հատկացրել, 17 թվին տարեկան 500 միլիոն է դրա համար հատկացված եղել։ 6 անգամ մենք մեծացրել ենք։ Մանկատան սաները, 320-ները, որից 2001 թվից պետությունը պարտք է և տուն է պարտք։ 2001 թվականից գրել ստորագրել են, որ երեխեք ջան, մենք ձեզ տուն ենք պարտք։ 2020 թվին են այդ երեխեքը տուն ստանում, որովհետև մենք բյուջեից 2 միլիարդ հատկացրինք, որ այդ հարցերը լուծվի։ Ադրբեջանից բռնագաղթած փախստական 200 ընտանիքի բնակարանային հարցը լուծելու համար մենք 1.9 միլիարդ դրամ ենք հատկացրել։ Բա ինչի է այդ իշխանությունը և նրա ակտիվիստները, որ այսօր մեխակին սարքել են դրոշ, բա ուր եք միջև հիմա։ Բա ձեր բարձուկների ծնգակ նոր սկսեցիք մեխակներին նկատել, բա ինչի չեք նկատում։ Կամ թե չէ դուք քանի անգամ եք ձեր ավտոն կանգնացրած ճանապարհի եզրին կանգնած մարդուն մոտեցած ասած ես ինչ հարց ունենք։ Ձեր կորտեժները վզզի տակ անցնում էր 1000-ի տակ 5 կիլոմետր, այս կողմ 5 կիլոմետր են կողմ փակած։ Դուք երբ եք ընդհանրապես մարդկանց հետ շփվել։ Երբ են մարդիկ ձեր երեսը տեսել։ Այ ոչիստներ։ Հիմա էլ ուրիշ թեմա են դրել շրջանառության մեջ կառավարության պարգևավճարների թեմա։ Թե ուզում են ցույց տալ, որ այ կառավարությունը օրինական ձևով պարգևավճարներով թալանում է պետական բյուջե։ Ես ուզում եմ ասել հետևյալը։ Հա, շատ կարևոր է արձանագրում, մեզ վերջերս սկսել են տենց խառնել, որ բարձրաստիճան պաշտոնյաները պարգևավճար ստանում են իմ անձնական որոշմամբ, բայց ես վարչապետ լինելու օրվանից մի կոպեկ պարգևավճար չեմ ստացել։ Ես ուրիշներին եմ նշանակել, ինչու՞, որպեսզի այդ նախարարները, փոխնախարարները կենտրոնանան իրանց գործի վրա եւ ժողովրդի համար ապահովեն արդյունքներ։ Ապահովել են արդյունքներ, թե չէ։ Բա որ այդ նոր ասում է 3 միլիարդ 2.5 միլիարդ հավելյալ աղետի գոտուն, բայց մեխակներ են, 750 մեխակների տնով ենք ապահովում մենք, 2018 թվականին է 230 մեխակների ենք տնով ապահովել, բայց մանկատան սաները 300 մեխակներ են, այդ մեխակներին տներ ենք տվել, բայց բռնագաղթածները բա մեխակներ են, այդ մեխակներին 200 ընտանիքի տուն ենք տալիս, բա մենք 2010-20 թվականի բյուջեի արդյունքներով այսօր բյուջեի չէ, Հայաստանը ամբողջ Եվրոպայում և ետխորհրդային տարածքում ամենաբարձր տնտեսական ցուցանիշ ապահոված երկիրն է։ Ես հասկանում եմ, մենք 18 թվից ի վեր այսօր ավելի քան 1 միլիոն մարդու, 1 միլիոն, խնդրում եմ թվին ուշադրություն դարձրեք, 1 միլիոն մարդու կամ աշխատավարձ ենք բարձրացրել, կամ թոշակ, կամ նպաստ, ավելի քան 1 միլիոն մարդու 1.5 տարվա ընթացքում